Սկալի օրեցօր հասնում ենք Տարեմուտին։ Մեր տարին Աստված ինչպես կփակի։ Մենք տեղյակ ենք, թե անտեղյակ։ Ինձ թվում է տեղյակ ենք, որովհետև մենք գիտենք, մեկ ամենքս մեկ լավ գիտենք, մեկ էլ մեզնից լավ Աստված մեզ լավ գիտի, թե ինչ ենք անում։ Եկեք կարդանք այսօր մեզ չէի ասի միակ, բայց շատ ավելի հարազատ առաքյալի թուղթը, Հուդա առաքյալի թուղթը, որ հայերս կասենք Թադևոս առաքյալի թուղթը։ Տեսնենք, թե մեր առաքյալը ինչ է ուզում մեզ ասի։ Հարքորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Հուդա Հիսուս Քրիստոսի ծառա ու Հակոբոսի եղբայրը, ձեզ, որ Հայր Աստծուց սրբված եք և Հիսուս Քրիստոսից պահված ու կանչված, ողորմություն, խաղաղություն ու սերը ձեր վրա շատանա, սիրելիներ, բոլոր ջանքը վրա սառնելով ձեզ գրում եմ հասարակած փրկության համար, իմ անձի պահքը համարելով ձեզ գրել ու հորդորել, որ մրցեք այն հավատի համար, որ մի անգամ սուրբերին ավանդվեց, քանզի մի քանի մարդիկ գաղտնի մտան, որ սկզբից ի վեր այդ դատապարտության համար որոշված էին, ամբարիշտներ, որոնք մեր Աստծո շնորը անառակության դարձրեցին, և միակ իշխանին ու մեր Տեր Հիսուս Քրիստոսին ուրացան։ Ասում ուզում եմ ձեզ հիշեցնել, թեև գիտեք այս, թե Տերը, որ ժողովուրդը Եգիպտոսի երկրից ազատեց, հետո չհավատացողներին կորցրեց, երբ այն հրեշտակները, որոնք իրենց իշխանությունը չպահեցին, հապա իրենց բնակությունից ձգվեցին, մշտնջենավոր կապերով հավարի մեջ պահվելու մեծ օրվա դատաստանի համար. Ինչպես Սոթոմն ու Գոմորը և նրանց շուրջ բոլորում եղած քաղաքները, որոնք սրանց նման, որ նկացան ընկերների մարմնի ետևից գնալով, մեր առջև օրինակ են, հավիտենական կրակի դատապարտությունը ընդունելով։ Նմանապես այս ցնորածներն էլ մարմինը պղծում են, տերությունը անարգում, մեծափառների դեմ հայհոյություն անում։ Բայց Միքայել հրեշտակապետը, երբ Սատանային հակառակում էր Մովսեսի մարմնի համար վիճելով, չհամարձակվեց հայհոյության դատապարտություն բերել նրա վրա, հապա ասաց, Տերը հանդիմանիք ես։ Իսկ սրանք այն բաներին, որոնք չեն հասկանում, հայհոյություն են անում, և այն բաները, որոնք բնականաբար անբան անասունների պես գիտեն, նրանց մեջ պիտի ապականվեն։ Վայ նրանց, ովքեր կայենի ճամփով գնացին, բաղամի մոլորության պես ցանկության վարսկի ետևից գնացին, կորսի հակառակության պես կորան, սրանք ձեր սիրո խնջույքների մեջ արատներ են, երբ ձեզ հետ կերուկումի են նստում, աներկյուղ իրենց անձը կերակրում, անջուր ամպեր են հովերից քշված, պտուղը կորցրած ծառեր, վերք չունեցող, երկու անգամ մեռած արմատից խլված, ծովի կատաղած ալիքներ, որոնք իրենց անձերի ամոթն են փրփրեցնում, մոլորված աստղեր, որոնց համար խավարի մեկն է պահված հավիտյան, նրանց համար մարգարեացավ Ենովքն է, որ յոթներորդն էր աթամից ու ասաց, ահա իր Տերը իր բյուրավոր սրբերով եկավ, ամենին դատաստան անելու և բոլոր ամբարիշտներին հանդիմանելու իրենց արած բոլոր ամբարիշտ գործերի համար, և այն բոլոր խիստ խոսքերի համար, որոնք ամբարիշտ մեղավորները նրա դեմ խոսեցին։ Սրանք տրտնջացող ու քրտմնջացողներ են, որոնք իրենց ցանկությունների համեմատ են գնում ու իրենց բերանները ամբարտավան խոսքեր են խոսում,
Եվ շահի համար երես պաշտություն են անում։ Բայց դուք, սիրելիներ, հիշեք այս խոսքերը, որոնք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առաքյալներից նախապես խոսվեցին, որոնք ձեզ ասում են, թե վերջին ժամանակներում ծաղրանողներ պիտի գան, որոնք իրենց անբարի ցանկությունների համեմատ պիտի գնան։ Սրանք իրենք իրենց զատող շնչավորներ են, որոնք հոգին չունեն, բայց դուք, սիրելիներ, ձեր անձերը շինեք ձեր ամենասուրբ հավատի վրա և Սուրբ Հոգով աղոթեցեք։ Անձերդ Աստծո սիրո մեջ պահեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությանը սպասելով հավիտենական կյանքի համար, և երկմիտներին ողորմեցեք և ոմանց վախով ազատեցեք, կրակից հափշտակելով նրանց, ատելով մարմնից աղտոտված հանդերսնել, և նրան, որ կարող է ձեզ ամբից պահել ու իր փառքի առջև անարատ կանգնեցնել ցնծությունով, մեր փրկչին, մի միայն Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, փառք ու մեծություն, զորություն ու իշխանություն, դարերից առաջ, և հիմա, և բոլոր դարերի մեջ, ամեն։ Մենք գիտենք, որ այս շաբաթվա մեջ երկու մեծ հրեշտակապետերի տոնտոնեց մեր եկեղեցին և երկու առաքյալների և բազում այլ հիշատակած տոներ տոնվեցին։ Այստեղ հատկապես այս հատվածը ուզում եմ բոլորիս աչքերի առջև լինի, Միքայել հրեշտակապետը ինչ տեսակ վարմունք է ցուցաբերում, երբ ինքը հանդիպում է Սատանային։ Երբեմն մենք այս Սատանային, գիտենք, թշնամություն ենք անում, անպատիվ խոսքեր ենք խոսում, Սատանայի ուզածը դա է, մեր բերանը պղծի, անպատիվ մտքեր ենք արտահայտում, Սատանան էլ մեր խելքի վրա ծիծաղում է, ինչու՞, որովհետև արդեն մարդ արարածը, եթե մական պարտեզում իր ազատ կամքի դրսևորումով, ինքը անձնատուր եղավ Սատանային, ինքը և իրեն, և իր սերունդներին հանձնեց Սատանային։ Դրա համար էլ Սատանան կարծես հաճույք զգա, որ իր հետ հարաբերվելուց մենք հայհոյական անպատիվ խոսքեր օգտագործենք, բայց միշտ հիշենք, մենք Միքայել հրեշտակապետից ավելի պատվավոր մեկը չենք։ Միքայել հրեշտակապետը երբեք մեղանչական բնություն չունեցավ իր մեջ, բայց մենք պիտի խոստովանենք, որ մեղքի բնությունը կա մեր մեջ։ Եվ եթե վերցնենք Գաբրիել հրեշտակապետին, ինքը հատկապես տիրամոր ավետման պահը, որ վերցնենք, բառացի փոխանակեց այն բառերը, որոնք Աստված իրամոր համար ասել էր։ Իսկ այստեղ Միքայել հրեշտակապետը, որ Մովսեսի մարմինը երկինք էր տանում, ինչ եղավ, Միքայել հրեշտակապետը հենց իր բառերով խոսեց նրա հետ։ Մի անգամ էլ ուշադրություն դարձնենք սրան և իմանանք, ինչու մենք զգուշանանք Սատանային հաճույքներ չպատճառելու համար։ Տեսեք ինչի ասում իներորդ տնից, բայց Միքայել հրեշտակապետը, երբ Սատանային դեմ էր գնում Մովսեսի մարմնի համար վիճաբանելով, չհամարձակվեց հայհոյության դատապարտություն բերել նրա վրա, հապա ասաց, Տերը հանդիմանիք է։ Երբեմն մենք մոռանում ենք, որ հրեշտակապետը, ամբից ու անարատ հրեշտակապետը, միշտ Աստծո կամքի մեջ եղած հրեշտակապետը, եթե իր ազատ կամքի թելադրանքով իր հակառակորդին թողնում է միայն Աստծո հանդիմանությանը, ապա մենք ավելի առաջ չգնանք, ինչու, որովհետև մեր համարձակ քայլերը մեզ կարող են մի տեղ անել, որ հետո դատապարտությունը մեր վրա ընկնի։
Քանի քանիսը շատ հոխորտալով սատանայի վրա, հետո ինչ են եղել, դարձել են նույն սատանայի կամակատարները։ Եվ մի ուրիշ բան էլ ձեզնից հարցնեմ։ Մենք, այստեղ նստածներս, որ մեզ քրիստոնյա ենք համարում, հեչ մեղք գործում ենք, հա, պատահում է, թե օրեկան էլ կարող ենք ասել, որ գործում ենք։ Այո, եթե ամեն վարկյան ուշադիր լինենք, Աստծո շնորհի մեծությունը կտեսնենք, որ մեր նման թերի տկար արարածների վրա հավիտենական շնոր է երկարել, ներելու, սրբելու, մաքրելու, իր ժառանգակիցները դարձնելու համար։ Բայց մի բան, որ Աստված հաճություն ունի մեզ հետ այսպես վարվելու, մենք պիտի մեր տեղը իմանանք։ Նորից եմ ասում, սատանայի հետ զրուցի եթե բռնվես, կարողա մի օր խափնված գնաս ու ուրիշ բաներ անես։ Օրինակ, դուք գիտեք, որ Եհովայի վկաների հիմնադիրը Ռասել անունով մեկն ա եղել։ Սրան ասել են այն մարդ, դու այս հայտնությունները որտեղից ես վերցրել։ Ինքը իբր եղել ա քրիստոնյա, իրեն վտարել են քրիստոնեական եկեղեցուց անճիշտ վարքագծի համար։ Այս մարդը փոխանակ խոնարհվի, փոխանակ իրեն մատնացույց արած մեղքերի համար զղջա, հակառակվելով եկեղեցուն առանձնանում ա։ Հետո ինչ ա փորձում, գնում ա մի անտառ, մի մեշոկ ա տարած լինում հետը, գլուխը մտցնում ու այդ մեշոկի մեջ ինչ-որ բաներ ա խոսում, հետո էլ ինչ-որ ձայներ ա լսում, ու դրանք ընդունում ա, որ Աստված իրեն հարկություններ արեց, գրի է առնում, ու գիտեք, սխալվողի կողքին միշտ սխալականներ կան։ Մարդիկ հավաքվում են իր գլխին, ինչ ա, եթե քրիստոնեական պատվիրանով մեզ արգել են, հանդիման են, խրատեն, եկեք ասենք դառնանք ուրիշ մի անունի մարդ, մեր ուզածը անենք, ինչ ա մեր ուզածը, ոչ Աստծո կարգ ու կանոն կա, ոչ Աստծո ցանկ կա, ոչ Աստծո պատվիրան կա, ոչ Աստծո ուզածը կա։ Դրա համար մենք շատ աչալուչ պիտի լինենք, որ այդ բոլոր դեպքերի մեջ հետին պլանում սատանան է կանգնած, ու մարդուն կարող ա շեղի ու տանի, հանկարծ չլինենք մենք էլ այդ շեղվածներից մեկը, որովհետև մեր սրբազան առաքյալը առաջի տարբերությունում գրում է, թե Աստված մարդու համար ինչ է արել։ Եկեք մի հատ էլ կարդանք ու անդրադառնանք, թե ինչ արեց Աստված մեր համար։ Ասում է, ես Հակոբոսի եղբայրն եմ, Հիսուս Քրիստոսի ծառան եմ, Հայր Աստծուց սրբված, Հիսուս Քրիստոսից պահված ու կանչված։ Տեսեք, որ նայում եք, դուք իրեն անձը գտնում եք, եսը, կամքը, չէ, ամբողջ Հայր Աստծո միջոցով ինչ-որ իր վրա արվել է։ Ու շարունակում է, ողորմություն, խաղաղություն ու սեր, թող շատանան ձեր վրա, ինչի համար։ Ողորմություն, որ մենք միշտ մեր մեղքերին թողություն ստանանք։ Համաձայն եք, դուք պատկերացնում եք մի օր Աստված ողորմության դռները փակի, մեր մեղքերը մեր վրա անջնջելի կմնան, հետո խաղաղություն։ Ինձ թվում ա, բոլորը սիրում ենք խաղաղությունը, բայց ամեն մեկը փորձառելով մեր անհատական կյանքը, տեսնում ենք, այդքան էլ խաղաղություն չունենք։ Եվ կրկին անգամ հիշեցնեմ մեր շատ սիրելի հայրապետի ասածը։ Խրիմյան հայրիկը մի անգամ գրում է նամակ քահանաների դասին, ու գիտեք ինչի ասում։ Ասում է, վեր եք կենում պատարակի ժամանակ, եկեղեցու բեմերից, ասում է, խաղաղություն ձեզ։ Ասում է, որ դուք չունեք, այդ խեղճ ժողովրդին ինչ եք տալիս։ Եվ գիտեք ինչի է մեզ օրինակը բերում։ Հիմա վերցնենք մեզ, մենք որ խաղաղություն չունենանք, մեզ հետ չփող մարդկանց կարող ենք խաղաղություն տալ։ Երբեք։ Եվ մյուսը, սերը,
Eşsere şat avelin e kan yurakançurs qarogh enk asel te haskanum enk inch e sere. Yete menk kartank Korintatsis 13-erord gırhi siro batatrutyuna. Yete bolor banere hatat kan mer mej, urem nist kapes menk gitenk te sere inch e. Bayt hamozvats em vor yerevi 50% e chen gtni yurakançurs mer mej. Sere mi karch ban asem, yerkaynamit mi ban e, vorë karogh enk asel voch mekes el et yerkaynamatutyune chunenk. Asume sirelinel, bolor jank-e vra tsarnelov dzes grumem, hasarakap phrkutyan hamar. Shat hajagh duk markantsits klesek vor phrkutyune anhatakan e. Sa tshmartutyan kesen e. Անհատական ես փրկություն կգտնեմ, որ ինքս մոտենամ Քրիստոսին։ Բայց Քրիստոսի փրկությունը ընդհանուր հասարակության համար է։ Ո՞ր հասարակության։ Գրագետ, անգրագետ, սպիտակամորթ, սևամորթ, երկայնահասակ, կարճահասակ, ամենքիս համար է։ Եվ նախնի եկեղեցին յուրաքանչյուրը միշտ ձգտելով, որ իր անհատական փրկությունը պահին, միշտ զբաղված էր հասարակական փրկությունով։ Ինչու? Որովհետև մենք ուզենք թե չուզենք, հասարակության մաս ենք կազմում։ Եվ այդ հասարակությունը ինչքան առողջ լինի, մեր յուրաքանչյուրի օգուտն է։ Ես հեշտ չեմ մոռանում, 72-3 թիվներ, հիշում եք, Սովետը խմբերով մարդկանց տանում էր սոցիալիստական երկրներ, տուրիստ։ Մեկը հանկարծ շոշափում է, որ դրսում ուժեղ քամիա ու էլ մորթե օձիքը չկա վրայից։ Խառնվում իրար, վայ, ասում է, համ աղվես էր, համ սև էր, համ սև աղվեսը շատ թանկ էր, Ես գիտեմ, սրա այս վայվույը, որ թարգմանում են, ասում եմ, մի անհանգստացեք։ Ուղղակի խմբից մի բան եմ խնդրում, բոլորը թողեք եք նույն ճանապարհով հետ գնանք։ Կգտնենք, ասում եմ։ Ասում եմ, մենք էլ սովետական ժողովուրդ, որ 1000 անցորդ կար էս փողոցի վրա, ո՞նց կլինի տես թանկարժեք օձիքը հանկարծ մի բանի վրա մնա, մեկ էլ ասում է ծառերին ուշադիր եղեք այդ հատվածով, որ անցնենք, կարողա գետին ընկած լինի, մեկը նկատի, կախի ծառից, որ տերը կտանի։ Ինչից ելնելով էր այդ գիդը վստահ, որ պիտի գտնեին, որը և գտել էին, որովհետև ժողովրդի մեջ դեռ քրիստոնեական պատվիրանի նստված կար, մարդը մտածում էր, որ ինչի էս ուրիշի չոքը տանի հանդարտ իր գերանը վնասկի։ Եվ մեր մեծերը մեզ շատ էին սա ուսուցանում, որ ուրիշի չոքին էլ թամ մաղճանեք, ինչի Աստված կթողի, որ ձեր գերանը ձեր ձեռքից գնա։ Ամեն մարդ աշխատում էր իր ապրուստը անարատ պահեր այդպիսի մի բանից, որ Աստված էլ ինչ անի, իրենը պահի, օշնի, կորուստներ չունենա։ Այդ թե ինչի է հասարակությունը կարևոր։ Եվ ասում է իմ անձի պարտքը համարեցի ձեզ գրել, հորդորել, որ մրցեք այն հավատի համար, որ մի անգամ սուրբերին ավանդվեց, մի անգամ ավանդվեց, 1000 անգամ չի կարագա ավանդվի։ Եվ ինչի եմ սա ասում, այսօր մոլորեցնող հոգիները գալիս են, օրինակ ես մի քանի Եհովայի վկաների հետ խոսել եմ, հեչ անդրադարձել եք, ով է ձեր հավատի հիմնադիրը, հեչ անդրադարձել եք ինչ հիմքերի վրա, կամ մինչ էդ 1000 ամյակներ գոնե պատմություն կա, չէ, դուք չկայք, բա Աստված ինչի չէր ուզում հարաբերվել իր ժողովրդի հետ, սատանայի հորինած պատմությունն են բանանում, Աստված այդպես է հարմարք թե, Աստված այդքան ժամանակ լուրը մնաց է, հետո նորա որոշ է խոսի։ Ինչա, մենք մեր հորինած Աստծուն ենք մատուցում, ոչ թե երկինքը երկիրը արարող Աստծո։ Դրա համար առաջալն ասում է ամեն ջանք վրա ծառա, որ ինչ անեմ, իմ պարտքը համարեցի, ձեզ և գրեմ, և հորդորեմ, որ մրցեք
հավատի համար, որ Քրիստոսով մեզ ավանդված է։ Այսօր կարող եմ ասել, մենք մրցության մեջ գտնվող հասարակություն չենք։ Այլապես ուրիշ ոչ մի կրոն չէր մնա։ Հենց այսօր չեմ ուզում անուններ տամ, շատ-շատ մարդիկ գիտեք ինչ են ասել. Ես Քրիստոսին շատ եմ սիրում, բայց քրիստոնյաներին հեշտ չեմ սիրում։ Ինչի համար? Քրիստոսի մեջ սխալ չեն տեսնում, քրիստոնյաների մեջ անկարգ, համարձակ, երբեք իրենց հաշիվ չտվող բաներում սխալներ են տեսնում։ Տեսեք ինչի ասում, մարդիկ կան, որ գաղտնի մտնում են, որ սկզբից ի վեր դատապարտության համար են որոշված, այստեղ ուզում եմ հետևյալը բանանեք։ Մանավանդ ես վերջերում շատ մարդկանցից եմ լսում, որ եթե այդ մարդը այդպես էր անում, ուրեմն ինքը նախատեսված էր դրա համար։ Ոչ ոք ձեզ չխափի, թե որևէ մարդ նախատեսված է եղել չարիք անելու համար, և ինքը չարիք է արել։ Եթե Աստված մի մարդու նախատեսած լիներ չարիքի համար, երբեք իրավունք չէր վերապահի նրան դատելու։ Հապա ինչ է կատարվում, Աստված օրենք ունի, սա ասում է իմ ճանապարհն է, ծրվեցիր հակառակորդի ճանապարհն ես գնալու ու նրա կամքն ես կատարելու, եթե դու ծրվես ու գնաս, ես քեզ պատժելու եմ, ու Աստված, արդար Աստված լինելով, Սուրբ Աստված լինելով, մեղքը չհանդուրժելով պատժում է, մարդիկ երկան ասում են նախապես որոշված էր, ոչ, նախապես որոշված չէր, հապա մարդը ինքն է ընտրում է չար ճանապարհը։ Եվ տեսեք ինչ է ասում, Աստծո շնորը անառակության դարձրեցին, ու միակ իշխանին, ու մեր Տեր Հիսուս Քրիստոսին ուրացան։ Հիմա կարծես համարձակ խոսքեր են, շատ համարձակ խոսքեր են, և յուրաքանչյուր հավատացյալը այսպիսի համարձակության պիտի մարտնչենք, որ մեր ամենասուրբ հավատի մեջ որևէ մեկը չգա, շեղում չմտցնի, իր ուսմունքը չմտցնի ու մեզ հանկարծ չուզենա սխալ բաները ճշմարտության տեղմատուցելու։ Ես ձեզ մի բան նորից հիշեցնեմ, մարդ, որին տասնյակ տարի երևի շատ հարգել եմ, բայց հետո գրխի եմ ընկել նրա թունավոր ուսմունքները, այս վերջերում մեզ նամակ է գրել, թեմա չունի հետներս խոսելու, որովհետև մեր թեմաները փակվեցին, մեր բացարձակ ճշմարտությունը Սուրբ գիրքն է, երեթե որևէ մարդ այս Սուրբ գրքից կշեղվի, չի ուզենա սրա դեմ խոնարհվի, թող մեզնից քաշվի գնա, ուրեմն ի՞նչ է գրել, հիշում եք հավատամքի այս տողերը, որ ասում է, և Հիսուսը Սուրբ Հույս Մարիամից առավ միտքը, հոգին և մարմինը, ասում այս ի՞նչ ա գրված էստեղ, գիտեք, ես ոչ մի մասնագիտության դեմ ոչ մի բան չունեմ, բայց մի բան ունեմ, որ Սուրբ գիրքն է ասում, ասում է երանի գիտունին գերի լինես, քան թե ամգետին սիրելի։ Այս մարդը համապատասխան գիտությունը չուներ, և այսօր աստվածաբանական խնդիրներ է քննում, և մեր առջև դնում, որի թե տեսեք հավատամքի մեջ ի՞նչ մեծ սխալ է հայտնաբերել, այնինչ մեր Հովանես աստվածաբան Առաքյալը իր թղթում գիտեք ինչ է ասում, եթե մեկը Քրիստոսին մարմնով եկած չխոստովանի, ի՞նչ հոգի է, ների հոգի, ների հոգի, այլապես բացատրենք, չնայած որ մենք ոչ Քրիստոսի աստվածություն ենք մեր փոքրիկ տուփով կարող ենք բացատրել, ոչ Քրիստոսի մարդեղությունը, ոչ որտեղ ինչ էր, որտեղ ոնց էր, նայեք անգամ համաշխարային մեծություն ունեցող եկեղեցիներ, որ մի քիչ ըմբոստացան, մեկը վերկացավ, օրինակ մեզ հայերիս կոչեցին մի աստվածություն, իբրև թե մենք Քրիստոսին որպես Աստված և որպես մարդ
չենք դավանում։ Են մեկը վերկացավ ասես գիտես ես ես ա, են մեկը վերկացավ են են ա, մեկը իկոնային որջի երկր պակես, են մեկը եթե դու ես ինչ եկեղեցուս լինես, բայց մի կարջ բան, որ ես ու պերքի հիմքն է, ուսմա դով ես որ ուժիշի ծառային դատում ես։ Ես ես օրինակը ձեզ պատմել եմ էլի պատմեմ, որ վարդապետ ասում է գնամ իմ տարածությունը շրջեմ, տեսնեմ իմ ժողովրդի հավատը ոնց է, կնում տեսնում մի ծերքին, մի եկեղեցու անկյունում ծունկ եկած, ասում է ողորմանամ քեզ աստված, ողորմանամ քեզ աստված, վերջում մոտենում ասում է հարմայրիկ ջան, դու ինչ ունես, որ աստծուն ինչ ողորմանաս, դու պետք է ասես աստված ինձ ողորմի, վայ ասում է որդի կներես, ուրեմն սխալ եմ ասել, ասում է հա, էլ չասես ողորմանամ քեզ, ասա տեր դու ինձ ողորմի, ես խեղճ պառավը սիփրթե սովորում ա, վարդապետը մի քանի օր շրջելուց հետո գնում ա, մեկ էլ անդրադառնում ա, որ էլի իր առաջվա նախադասությունն ա կրկնում, բայց ինչ պիտի ասեր միտքը, չի, վաղվելով գնում ասում ա վարդապետը որտեղ ա, կարևոր բան ունեմ հարցնելու, ասում են էն նավը տեսնում ես, որ լճի կենտրոնն ա համարյա, գնաց էդ նավով, պառավս վազելով գնում ա ջրի վրայով, վազում հասնում ա նավին, ասում ա հարսուրբ, ոնց էի ասելու, էլի խառնել եմ իրար, ես հարսուրբ նայում, պառավս ջրի վրա չի սկում, ինքն նավի մեջ, ասում ա մայրիկ գնար, ոնց գիտեիրը տենց էլ ասա, ինչի համար, երբեմն մենք սխալվում ենք բարերի մեջ, սա ուրիշ բան ա, բայց երբ դիտավորյալ ուզում ենք մարդկանց սխալացնենք ճշմարտությունների մեջ, սա արդեն մի ուրիշ տեղ ա մեզ տանում ու ազդնում։ Եվ տեսեք ինչ է ասում, ձեզ ուզում եմ հիշեցնել, մեզ թվում է ինքան կարճ մի թուղթ տա գրել, երեք րոպե էլ չտևեց, կարդացինք պրծանք, ամբողջ կյանքները, եթե ուզենանք այս ճշմարտությունները պահել, երևի քիչ կգա։ Տեսեք ինչ է ասում, ինչ է հիշեցնում, ասում է ժողովուրդը Եգիպտոսի երկրից ազատվեց, չհավատացողները կորան, այսինքն մենակ դուրս գալը չի, միայն բան է այն չի, որ Քրիստոսը բոլորիս փրկությունն է ապահովել, մենք զգուշանանք, որ մեր անհավատությունից ապագա հավիտենական թագավորությունը չժառանգենք, ճիշտ է չէ, քանի օրինակ ունենք, որ չժառանգեցին, նայեք, երբեմն մենք այս հուհուդա իստարորտացու համար, սենց իբր աստված մի կերպարակերտ է, բեր է դրել այդտեղ, հետ էլ մատնիչի կերպարնա, աստված հուդային մատնիչ չեր կերտել, հուդան ինքը մատնիչ տարավ, աստված անգամ նրան բերել էր, աշխարում եզակի թվականակի մեջ էր մտցրել, 12 առաքյալ, բերանով ենք ասում, որից մեկը ինքն էր, 3 տարի շրջեց, ինքը այն խմբի մեջ էր, որ երկու գյուղերը, քաղաքները գնացին, եկան ինչ պատմեցին, անգամ դևերն էլ են մեզ հնազանդվում, չէ՞, և ուրիշ ինչերի ականատես եղավ, նույն Հուդան էլ կերավ են հացերից, որոնք միայն 5000 տղամարդու կանանց ու երեխաներին կշտացրեց, և ինչ կան ավելացավ, 12 կողովլիքն էլ ավելացավ, և քանի անգամներ էդ բաներին ականատես եղավ, Հուդանին էր են խմբի մեջ, որ նախապես Հիսուսն ասում է, եկեք գնանք, Ղազարոսը քնածա, և եթե մեր գրաբարյան տերմիններին ուշադրություն դարձնեք, մեր հայերը հիվաններին շատ անգամ ասել են քնած, որ պատմում էին, ես հիշում եմ, մի մորս մորաքրոջ տղա ուներ, ասեց 5 օր քնամ երիկ ջան, հետո նոր վեր կացավ, ասի մամ 5 օր ո՞նց ա քնել, մենք մարդեր էլ իրեն չհարցրեցի, ասեց բալես այդ 5 օր քնելը նշանակում ա ինքը 5 օր հիվանդ անկողնով պարկած ա եղել, հետո լավացել ա, և այս Հուդան էլ ա գնացել, տեսնում ա ընդամենը մի բան խոսք, և այս
Hazarusը 4 օրվա մեռած, քրոջ վկայությամբ հոտած Հազարոսը դուրս եկավ։ Բայց ինչ եղավ, իրեն չապահովեց, իր անհավատությունը իրեն ուր տարավ, Պորուս տարավ։ Հետո տեսեք ինչն ա բանանում, այն հրեշտակները, որոնք իրենց իշխանությունը չպահեցին, իրենց բնակությունից թափվեցին, մշտընջենական կապերով խավարի մեջ պահվեցին մեծ օրվա դատաստանի համար։ Հրեշտակները, ո՞ր հրեշտակները։ Աստված այս տեղերը մեզ մարդկանցից ուզելա շատ թաքուն պահի։ Ինչու՞։ Ես հավատում եմ միայն մեր օգուտի համար։ Մենք մարգարեական գրքերում ենք բացատրություն գտնում այդ հրեշտակների մասին, պատմողական գրքերում, հա՞, քնարական աստվածաշնչի երկերում, հենց Քրիստոսի ավետարանի խոսքի մեջ, առաքելական խոսքերի բացատրություններում, բայց չենք կարդում, սենց եղավն ենց, եղավն ենց։ Եվ այսօր մարդիկ կան, այս բանը ուզում եմ զգուշացնեմ, ավելի զբաղված են Սատանան, քանի պոչ ունի, քանի պոզ ունի, որ դա ինչ գույնի կրնի, ես կրնի, են կրնի, իմ ու քո ինչ գործն ա, թե ոնց կրնի։ Բայց մի բան գիտենք, որ նա կարող է իրեն կերծել, մինչև հրեշտակի կերպարանք են ստանա։ Մեր նպատակը պիտի լինի, մենք մեր տիրոջը լավ լսենք, որ չկորչենք, չգնանք խավարի մեջ, կապերով չկապնվենք ու պահվենք մեծ դատաստանի համար։ Սոթոմ Գոմոր քաղաքների այս անառակության մեղքին տրվելը։ Կամ գնում ենք առաջ, ասմա այս ցնորատները մարմինը պղծում են, տերությունը անարգում, մեծափառների դեմ հայհոյություն են անում։ Ճիշտ ասած, մի բան կարդացի, երբեմն մենք ինչ-որ երկրների գովում ենք, ինչ-որ երկրների պարսավում ենք, ինչ-որ բաներ ենք անում, որոնցից տեղյակ չենք, ավելի լավա չանենք։ Մի պատմություն լսեցի այս Ամերիկայում, եթե անգամ մանկության ժամանակ տեսնեն, դու սեռական ինչ-որ պղծության բան կա, որ չեմ ուզում անունը տամ, անում ես, այս երեխուն հատուկ իր անվանացանկում նշում են այսպիսի բանկա, սա իրավունք չունի ուսուցիչ լինելու, որ լայն մասաների հետ չճպտի, իրավունք չունի այս մեկնանելու, իրավունք չունի այն մեկնանելու, չլինի, թե իր միջի այդ պղծությունը հանկարծ տարածվի ու հասարակությանն էլ բանանի։ Եվ եթե գանք պղծություններին, անօրենություններին, այսօր մեր երկրում ինչ ա կատարվում, որս ենք խորքային տեղեկություն ունենում, ոչ մեկը։ Հավատացեք, մեր շուրջ բոլորը ինչ ա կատարվում, մենք չգիտենք, և էլի կարևոր չի, որ իմանանք, բայց մի բան պիտի լինենք, իմանանք, մենք պիտի իմանանք մեր Աստծո կարգը, կանոնը, պատվիրանը, չափը, քանակը ինչ է, և դրա մեջ հավատարիմ մնանք, ինչու՞։ Եթե մենք այդտեղ հավատարիմ մնանք, ոչ մի պղծություն չի կարող ինքը գա ու կպնի մեզ, մենք տամովի պիտի հրավիրենք, որ գա կպնի մեզ։ Ես այստեղ ուզում եմ նաև անդրադառնանք Կայենի ճամփով գնացողներին, ինչ ճամփով գնաց Կայենը։ Եղբայրասպանություն, բայց մինչև կհասներ եղբայրասպանությանը, ուզում եմ այստեղ մի պահ կանգ առնենք ու բոլորս հիշենք, Կայինն էլ եկավ ընծամատուցեց և աստված չընդունեց, ինքը տեղեկացավ, որ մերժվել է, չի ընդունվել իր ընծան։ Առաջինը աստված խոսեց Կայենի հետ, մինչև նա եղբայրասպան կդառնար, աստված Կայենի հետ խոսում է, ինչ ասաց, ասում է, որ լավն անես, միթե չի ընդունվի, այսինքն գնա, ճիշտ արա, լավը արա։ Երկրորդ ճանապարհ, ասմա զգուշ եղի, մեղքը դռան մոտ է։ Ու իմանանք, ի գիտություն մեզ բոլորիս, երբեմն մենք ձևացնում ենք, թե Աստծո ձայնը չենք լսում, Աստված ինչ-որ բաներից մեզ զգուշացնում է,
բայց մեր սիրտը զբաղված է ուրիշ բանով, ուզում ենք գնանք, այդ մեր սրտի փափագը կատարենք, ձևացնում ենք, թե չենք լսում Աստված ինչի ասում։ Հեչ այդպիսի բան ձեզ հետ պատահեն է, ես կասեի բոլորիդ հետ են պատահեն է, ինչ գիտեմ, ես էլ ձեր նման մի մարդ եմ, իմ հետ կատարվել է, ձեզ հետ էլ կատարված կլինի, և մենք ընում ենք կայենի օրը, հետո տեսեք ում անունն է շեշտվում, դա ամի մոլորությունը, ով էր ինքը, բաղամը ով էր, մարգարե էր, բայց հենց ասեցինք ես փող կտան, ինքը գիտի, որ այդ Իսրայել կոչված ժողովուրդը Աստծո ժողովուրդն է, մտածեց դա ինչ կա, որ Աստծո ժողովրդին էլ ինքը փողի խաթեր կանիծի, ճիշտ է, իրեն մենակ փողն էր հետաքրքրում, ինք իրեն էլ չէր հետաքրքրում, որ ինքը ով է փոքր մի մարդ, դուրս է եկել Աստծո դեմ, Աստծո օրհնածին ուզում է անիծի, զգուշանանք մենք էլ, ում որ Աստված օրհնել է, մենք երբեք չանիծենք, ոչ էլ Աստծո անիծածներին օրհնանքներ տանք, ի՞նչ գործ ունենք, սուս մնանք էլի, Աստմաքիչ խոսքի մեջ մեղքն էլ աթիչ, և մյուսը կորխի հակառակությունը, ո՞վ էր կորխը, Մովսեսին բարեկան էր, բարեկան էր, այո, նույն ցեղից էի, էյս կորխը տեսելա, էյս ժողովուրդը գերության մեջ, չարքաշ, մեռնում են էր, տապակվում են, և ժամանակի ամենահզոր տերության թագավորի առաջ կանգն է, ու ասելա, էս Աստծո ժողովուրդն էր, պիտի թողեք գնանք մեր Աստծուն պաշտեն, և երեկ ինչն էր հետաքրքիր, թորս ասումա, սենց եկեք կանգնել, սենց բաներ ախոսում, ասումա, հասետում ձևերն ես անում, ասումա Մովսեսի, ասումա Մովսեսն է ձևերը որտեղ արեց, ասումա գնաց Փարավոնին ասեց, էս իմ ժողովրդին թող գնան, Աստված քեզ հրամայում, էս Փարավոնն էլ ասեց, էդ Աստված ով է, չէր ճանաչում ասում այս Փարավոնը Աստծուն, հետո ասում նա պապի, բա որ չէր ճանաչում, ի՞նչ էր վախենում, բա որ մեկ-մեկ ինքը, որ ասում իրանը զգուշացնում եմ, ասում եմ չարություն չանես, թե չէ մի հատուն ես չափալախ գտան, ասում բա չմտածեց, որ Աստված հանկարծ իրան չափալաղի, ի՞նչ կլինի, ասում չէ բան ես չմտածեց, բայց իրաբան է ի՞նչ ա, որ էս Փարավոնն ով ա, որ Աստծուն չի ճանաչում, և էս Փարավոնի դեմը, էս Փարավոնն էլ մտածում էր, եթե Աստված կա, էդ ես եմ իմ երկրի դրվածքով, կարգով, կանոնով, էս Մովսես մեկ ես ինչերից ախոսում, բայց ինչ եղա, հզոր Աստված էս, հզոր արքային իրադրությունքի բերեց, գնաց իրա ժողովուրդը իրեն պաշտելու, էս կորխը բոլոր էս բաներից տեղյակը, տեղյակա, որ Մովսեսին Աստված հատուկ Սինալեռնը հանել, հատուկ հանդիպում ա ունեցել, երևի իր աչքերն էլ ա քորած է Մովսեսի դեմքի փայլից, բայց եկել ա մի օր, ես Մովսեսն ով ա է, որ բոլորս սրան պիտի լսենք, մենք էլ իրան հավասար մարդիկ ենք, ինչի համար էր հավասարվեն, Աստծո սրբությունը ճրակ տանելուն, ինքը մտածում էր ինքը Մովսեսից ի՞նչ պակաս մարդա, երևի չափել էր բոյը Մովսեսի բոյից բարձր, թիկնեղ, երևի տեսքն էր լավ, ճիշտ Սավուղի օրն էր ընկել, հիշում եք Սավուղ թագավորի համար ինչ ասում, բոլոր մարդկանցից մի գլուխ բարձր էր, մեռած մի մասավ էր գրկով, պիտի գնա Աստծո մոտ էր, մի բան ասի, չանցավ, ամբողջ իր սերունդների օրհնությունն էր կորցրել, այս կորխը եկյասման չի պտի մենակ դու մեկ է, ինչ եղա, Աստծո սրտին դուր չեկա, ճեղքեց գետինը, ոչ մենակ իրենց, ընտանիքները, անասունները տարա, ինչի, Աստված սեզ բարկացկոտ Աստված է, Աստված ասում է այո, ես ներող Աստված եմ, ողորմած Աստված եմ, ու թվարկում է, ինչպիսի Աստված է ինքը,
Բայց ես իմ փառքը ուրիշին չտվող Աստված եմ։ Ես նախանձոտ Աստված եմ։ Ուրեմն ես Աստծո դեմ մի քիչ զգուշ ապրելու ձգտում պիտի ունենամ։ Համաձայն եք թե չէ։ Ես էս մի քիչին կավելացնեի, որ շատ վախով պիտի ապրենք ես Աստծո դեմը, որովհետև դրանից օգուտ չստանանք, բացարձակապես վնաս չենք ստանա, բայց որ օգուտ կստանանք, և մենք մեզ կհամոզվենք, և ուրիշները կհամոզվեն, որ օգուտով են դուրս գալու։ Սրանք ովքեր են, սրանք ճշմարիտ Աստված պաշտողների խնջույքների մեջ մտնող արատներ են, որ կերու խումով միայն իրենց անձն են հագեցնում։ Ու տեսեք, թվարկենք թե ով են։ Սրանք կերու խումով անդերկյուղ իրենց անձն են կերակրում։ Մեկ, անջուր ամպեր են հովերից քշված։ Երկու, անպտուղ ծառեր են, բերք չունեցող, երկու անգամ մեռած, արմատից խրված։ Անպտուղ ծառերը Քրիստոսի ինչին արժանացան։ Անեցքին։ Ուրեմն զգուշ լինենք, անպտուղ մնալը վտանգավոր պայմաններից մեկն է, որ մենք Աստծո անեցքին կարժանանանք ու լրիվ կվերանանք, կգնանք։ Ծովի կատաղած ալիքներ են, որոնք իրենց անձի անոտն են փրփրեցնում, մոլորված աստղեր են, որոնց համար խավարի մեկն է պահված։ Տեսեք, հինգը անտանելի վերջաբաններ ունեցող վիճակներ։ Շատ զգուշ լինենք, շատ։ Այն մարդիկ, որ միայն ուզում են իրենց համոզել, թե Աստված սիրել գիտի, չարաչար սխալվում են։ Աստված սիրելու հետ մեկտեղ արդարություն, կարգ, կանոն, սրբություն պահող Աստված է, և մեկս չփորձենք մեր անսուրբ վիճակներով ընկերանանք Աստծուն։ Ասում է սրանց համար Ենովքը, որ ետ 7-րդներ Աթամից, շատ գեղեցիկ մարգարեություն արեց։ Ահա Տերը իր բյուրավոր սուրբերով եկավ, ամենին դատաստան անելու, բոլոր ամբարիշտներին հանդիմանելու, իրենց արած բոլոր ամբարիշտ գործերի համար, և այն բոլոր խիստ խոսքերի համար, որոնք ամբարիշտ մեղավորները նրա դեմ խոսեցին։ Աստված դատելու է և մեր խոսած խոսքերի, և մեր գործած գործերի համար, որի համար զգուշ լինենք։ Սրանք, ասում է, տրտնջացողներ, քրտմնջացողներ են, որոնք իրենց ցանկությունների համեմատ են գնում ու իրենց վերանները ամբարիշտ խոսքերով խոսում են և շահի համար երես պաշտություն են անում։ Զգուշանանք, շահը երբեք դեր չխաղա, մենք մեր ճշմարտության ճանապարհը ուղիղ ընթանանք, երբեք չասենք, շաղը ինչ պիտի տա մեզ, ընդամենը ինչ որ կարանք ես երկրավոր վիճակում ստանանք, բայց հարուստ կմեռնեք, թե աղքատ, ձեզ համար որն այդ պահին է քան տարվեր։ Ես ձեզ դեր պատմեմ մի ուրիշտեղ, որ այդ հարուստը շատ կուզենար այդ աղքատ Ղազարոսի տեղը լիներ։ Ասմա, երբ մեռավ գնաց Ղազարոսի վիճակը տեսավ, ասմա, գոնե գնայինք ընդհանի ախպերներից խաբար տանի։ Ինչի՞, իրենք էլ չգան այդ Գեհենի կրակը։ Ի՞նչ տվեց այդ հարստությունը, ընդամենը դժողքի կրակ, որտեղ շրթունքները մի կաթիլ ջրի էին պապակում։ Բայց դուք ասմա հիշեք այն խոսքերը, որոնք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առաքյալներից նախապես խոսվեցին, որոնք ձեզ ասում էին, թե առաքյալները ասել են, վերջին ժամանակները ծաղրանողներ պիտի գան, որոնք իրենց ամբարիշտ ցանկությունների համեմատ պիտի գնան։ Այս ծաղրանողները ուր պիտի գան։ Երևի եկեղեցիներում շատ պատվավոր տեղերել պիտի գրավ է։ Բայց մենք խավս չմնենք,
ունենք։ Ինչի՞, որովհետև Աստծուց մեծ չեն։ Հիշեք, նույն քահանայապետների դասակարգներ, չէ՞, որ բռնեցին խեղճ առաքյալներին, ծեծեցին, բանտը դրին, քննեցին, բայց Պետրոսը ինչ է ասում, ասում է, լսեք, հիմա որն է ավելի մարդկայինը, Աստծուն լսելը, թե մարդկանց։ Երբեմն մենք ասում ենք, իսկ ի՞նչ ղեկավարը ասեց, բայց վերին ղեկավարը ինչ ասեց։ Միշտ այդ համեմատեկանները տարեք, ցանկացած ղեկավար, ի՞նչ պաշտոն կունենա, ի՞նչ դիրք կունենա, ի՞նչ որ կզբաղեցնի, եթե ասում է մի բան, որը երկնքի գահի նստած ղեկավարի թելադրանքին հակառակ է, ի՞նչ պիտի ասենք, ո՞չ, հա, այո, իսկ էլ, որ մի անշուք մարդ կգա, ասմա մի օր մի քարոզիչ ասմա է մարդ, ես ես բանը չեմ հասկանում, այ Աստված, այս մեր եկեղեցին հաճախող, այս կակազող մարդը գնում է, ու վկայումա դարձի են գալիս, ես գնում եմ, ես կանքիրտ խոսում, սես բաներ եմ ասում, մեկը չկա իմ խոսքից դարձի գա, ինչ կրնի, ես գաղմիքը ինձ բացահայտի։ Մի օր Աստված սրան մի երազ է տալիս, որ այդ իր ասած կակազող, հետ ամենալ, կան գրագետը, ինչ է անում, որ ուր գնում, վկայում է իր խոսքն ասնում է, հետ մեր կիրտ Աստվածաբանական կրթությունը ստացած քարոզիչը չի կարում մեկին դարձի բերի, ասմա ինքը որ գնում է վկայելու, միշտ կախված է ինձանից, ինքը ժամերով աղոտք է անում ծունկի վրա, ու իրա հուսը սուրբ հոգու ներգործությունն է, որ այդ խոսող մարդու վրա ազդի, դու գնում ես, որ հեսա փոգեղեցիկ խոսքերով, ճարտ արմեզվով, ես են էլ սուրբ հոգի մեկը չի գալիս, դրա համար նրա խեղճ ու կրակ խոսքերից սուրբ հոգին դարձի եկող մարդիկ է բանանում մեջտեղ բերում, իսկ քո ճարտասան խոսքերից ոչ մեկն էլ դարձի չի գալիս։ Դրա համար առաքյալները մեզ ասում են, որ ինչ կլնեն ծաղրողներ, ուրինակ, եթե իս մարդը ծաղրող չլնի, ի՞նչ կա, որ մեկիս մի աչքը կույր կարող է լինի, հա՞, մեկս կակազող, մեկիս ոտը եսին ինչ լինի, մեկիս գլուխը ցավա, մեկիս մեջքը, տեսեք, ինչի՞ իս կակազողը, հա, ես չէ, ընդամենը իրա չափանիշը որտեղով է գնում վերջանում։ Ո՞նց է, որ մենք իսկան թերություններով ժողովուրդ ենք, ընդհանրապես մարդ արարածը։ Ինչ է, Աստված հատուկ ուզում է մենք կույր լինենք, կակազող, կաղ, չէ, մեղ կաղական էլ ա երկիրը, ու մենք էլ սկսել ենք այդ բաներով զուգահեռներ տանենք, որը օգտակար չի մեր։ Եվ տեսեք ինչ է ասում, սրանք իրենք իրենք դատապարտող շնչավորներ են, որոնք հոգին չունեն։ Եվ ես ուզում եմ այսօր այդ քարոզատեղից դուրս գանք մի մեծ բանի ուշադրություն դարձնելով։ Ես ո՞ղ հետ եմ մոտիկ, Աստծո խոսքից վախեցողների, թե չվախեցողների։ Ես ո՞ր խմբակցությունն եմ սիրում, որտեղ բամփասանք են անում, թե չեն ուզում երրորդ անձի ծրուց տանել։ Ես ո՞ր հետ եմ նիստուկաց անում, որտեղ շահն է ձեր խաղում, թե ուզում եմ զուտ մարդկային փոխհարաբերությունները գնահատվեն, ուրինակ մի բան եմ ուզում բոլորիդ հիշեցնեմ, եթե հանկարծ Հիսուսը մեր արժանիքների համեմատ մեր հետ հարաբերվեր, որը կարժանանանք իր ողորմությանը, գթությանը, ընկերակցությանը, որ մեկը։ Այո, ոչ մեկը չէինք արժանանա։ Դրա համար մենք լրիվ ուրիշ ձևի պիտի գնահատենք մարդկանց, ու տեսեք առաքյալը մեզ ինչ է ասում, դուք սիրելիներ, ձեր անձերը շինեք, կառուցեք, կերտեք ամենասուրբ հավատի վրա և սուրբ հոգիով աղոթեցեք,
Ինչ է նշանակում Սուրբ Հոգիով աղոթել։ Եթե դուք հավատացյալների աղոթքներին ուշադրություն դարձնեք, դուք ինքներդ էլ կիմանաք, դա մարմնի աղոթք է, թե Սուրբ Հոգու աղոթք։ Մարդկա, փող չունենք, մեզ փող տուր, սովածենք, գիտես, նոր ձևի պահարանը արդեն արտադրվել, մենք դրանից չունենք, մերը հինացել է, մարդել կացունքի է գալիս, Տեր Աստված ասում է, դու գիտես ինչ վատ մարդ եմ, իմ մեջ ինչ մեղքի բնություն կա, ների, ողորմի, կամ սրանել ողորմություն երկարի, օգնի գնամ եմ փողոցում էլ ավետարանը պատմեմ, որ դեռ չեն լսել, սա է Սուրբ Հոգու աղոթքը, թե չէ նոր մոդաներ են դուրս եկել, ես դրանք չունեմ, են մյուսը ունեմ, ես էսի չունեմ, են մեկը ունեմ, այս վերջերում մեկը եկել էր, այս մեր ծրագրերին պարտք ունի, 3 տարի չի մարել, բերել է, ու գովում է, ասիրելը պտի լուր մնամ, տենա մեզ մարդ իրեն այդքան գովել ու կողքը իր թերությունը տեսնելու է, տեսնում ես ինչքան փող եմ բերել, մի տարվա փողը մեկից եմ բերել, ես յանեա, ասի Թոմա, սլա աչկերիս մեջ նայի, ինչի, ասի նայիք ասեմ, նայիք ասեցի, ինչ ես տենում, սս քո աչկերը, ասի մի քիչ էլ իմ աչկերին, որ լավ նայես, քեզ կտենաս իմ աչկերի մեջ, մարդ, գոնե ում մոտ խոսես, իմ մոտ մի խոսի, 3-4 տարի գումար չես բերել, եկել ես մի տարվանը բերել, ես ի՞նչ մեծ բան ես արել, ասեց ինչ ա դատում, ես ասի չէ, չեմ դատում, բայց ուզում եմ մի բանի զգուշացնեմ, դատաստանին, բոլոր են տուն չունեցողներին Աստված դնելու է դեմը, դու քեզ դատի, որ մի օր էլ դու տենց մեկնեիր ու ունեցար, ու չես ուզում քո տարածը բերել, որ երկրորդ քո նմանը չլինի։ Ժողովուրդ, ինչ եք մտածում, եթե ես ես կանը իրարիշ ջոկում եմ, Աստված ինչ իրա ջոկում, հը՞, ամեն մեկը շատ զգուշ լինենք, ամեն օր, ասմա մի մարդ ամեն օր վեր էր կենում իրա քունջ ու կուճախը դասավորում է, կինն ասում էր, այ մարդ, դե ինչ կա, ախար ասում էր, մի ասա, բա որ հանկարծ հրեշտակը գիշերը գա հոգուս հետևից, Աստված նայի, ինչ հասկանա ինձանից, մենք այսօր չենք մտածում, թե մի օր շատ պատահական մեր աչկերը կքնեն, մինչև երբ Քրիստոսը սուրբերով գա։ Եվ զգուշանանք, մեր անձը շինենք, եւ Սուրբ Հոգով աղոթելու հետևից լինենք։ Սուրբ Հոգով աղոթողը ամեն օր միկրոսկոպով ինքը իրեն կնայի, ինչ թերություններ ունի, ինչ մեղքեր ունի, ինչ ծխարներ ունի, ինչ տեսակ բաներ ունի, որ դեռ Աստուհ առաջ պիտի շտկի, ոչ թե մտածի, ինչ իրեր մոդայիկ են ինքը չունի, դեռ ինչեր կան աշխարհում, որ ինքը ձեռք չի բերել, ով սենց հազարումի տեսակի բաներ, անձերը տասմա Աստուհ սիրո մեջ պահեք, ու Հիսուս Քրիստոսի ողորմությանը սպասելով հավիտենական կյանքի համար ապրեք։ Տեսեք ինչ ասում, չի ասում, ես այս վերջերում շատ հավատացյալներից լսել եմ, Աստված թող մեզ պահի, ես էլ ուստեք արդում եմ, ասում եմ, դուք ձեր անձերը Աստծո սիրո մեջ պահեք, դուք պահեք, Աստված երբեք չի գալու մեր փոխարեն ապրելու, շատ զգուշ լինենք այս հայտարարության մեջ, Աստված ինչ հասնում է իրենից անում է, ուզում է մենք էլ մեր հասանելիքը անենք, ձգտենք, տեսեք մենք շատ սիրում ենք երեխային քայլել սովորացնենք, քանի անգամ է ընկնում այդ քայլող երեխան, շատ, բայց մենք ինչի վրա ենք ուրախ, ահա ոտները ամրացել են, ինքը իրեն պահում է, ահա դատողությունն աշխատում է, ուզում է ոտքը ոտքի հետևից դնի, Աստված էլ այդպես մեր վրա է ուրախանում ու անընդհատ ուզում է, որ մենք ձգտենք, կանգնենք, քայլենք, շարժվենք, անենք, ուրեմն ինչ անենք, անենք, երկմիտներին ողորմեցեք,
vor hamet mtkinen hamen hamet stegh kvaylen hamel takhavorutyuna inchi asum vogor metsek Գիտեք, այս երկմիտները այնքան սխալներ են թույլ տալիս, Աստծո եկեղեցին ավերելու չափ, ուզում ասի ներեք, ինչի չներենք չենք ներեք. Ու տեսեք ինչ է ասում, ոմանց վախով ազատեք, կրակից հափշտակելով, ատելով մարմնի աղտոտված հանդերցնել, ոմանց. Վիճակներ կա, մի գնացեք այդ կրակներին, դուք էլ կվառվեք։ Վիճակներ կա, որ տեսնում եք, կարող ա շատ կյանքդ էլ մի կերպ պահելու չափով, ազատես գնա ազատի, բայց եթե կայլվես, փորձ մի արա։ Ահա թե մենք ուր պիտի գնանք, մեր այդ հաստատվելու, մեր անձը մեր հավատի մեր զորացնելուց հետո։ Ինչի համար, եթե ես իմ անձը Հիսուսի մեջ չզորացնեմ, ո՞նց ուժ ունենամ գնամ այն մեկի հետևից։ Դրա համար, այսօր ի՞նչ ա մեր հալը, քույրը քույրին առաջնորդ, բոլորիս կամ երկու աչքնապակ, կամ էլ են մեկը լրիցակ, մեկը գնում են, ո՞ր։ Չմոռանանք Սուրբ Գրքի ճշմարտությունը, փոսը պետք է ընդունենք։ Ուրեմն մենք մեզ պնդացնենք, մենք մեզ զորացնենք Քրիստոսի վրա ու պարակ չկանգնենք, գնանք։ Եվ նա, որ կարող է ձեզ ամբիտ պահել ու իր փառքի առջև անարատ կանգնեցնել ցնծությունով, մեր փրկչին, մի միայն Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, հարկ ու մեծություն, զորություն ու իշխանություն, Բոլոր դարերից առաջ, հիմա և բոլոր դարերի մեջ, ամեն։ Եթե մենք այսպիսին լինենք, ում պիտի փարգտանք վերի գահի նստողին, թող միշտ փառավոր մնա։ Տուն գնանք, շատ աչալուրջ մի անգամ էլ այս թուղթը կարդանք, մեր Սուրբ գրքերի վրա երբեք թող փոշին չնստի, ու իմ խնդրանքն ա, Կարդանք ամենայն մանրամասներով, կարդանք տեսնենք Աստված մեզ ինչ է ասում, մենք ինչ պիտի անենք և անենք են, ինչ որ մեր Տերն է կամենում, ամենում։